Ուշադրություն, հաջորդ մեդամարտող զույգը։ Կապուտան Գյուն, Օյամա Քյոկուշենկայի կարատեի հայկական ֆեդերացիա, 18 տարեկան, 60 կիլոգրամ քաշ, Աշոտ Ստեփանյան. Ուշադրություն, Կարմիրան Գյուն, Օյամա Քյոկուշենկայի կարատեի հայկական ֆեդերացիա, 18 տարեկան, 60 կիլոգրամ քաշ, Գոր Նազարյան. Ռինգի ռեֆերի, Օյամա Քյոկուշենկայի կարատեի հայկական ֆեդերացիայի նախագահ Կարեն Ժամկոչյան. Сейчас коляска. Давай. Ուշադրություն, հաջորդ ռաունդ։
l'arbitro. Rimassate. Shoote. Shoote. Moti, moti, moti. Zankele skor şahırdan ki. Zankele. Doğere. Bak. Renç'e. Aş kapı. Aş kapı. Mıtı. Pas varken gol. Pas varken de mıtı. Hacım aş kapı. Aş kapı. Tak. Tak.